Պաղեստինի ազատագրման կազմակերպությունը ողջունել է Հայաստանի կողմից Պաղեստինի պետության ճանաչումը, այդ մասին X-ի էջում գրել է կազմակերպության գործադիր կոմիտեի քարտուղար Հուսեին Աշ-Շեյխը։ Մենք ողջունում ենք բարեկամ Հայաստանի կողմից Պաղեստին պետության ճանաչումը միջազգային իրավունքին համապատասխան։ Սա իրավունքի արդարության, լեգիտիմության հաղթանակն է ազատագրման և անկախության համար, պաղեստինյան ժողովրդի պայքարի հաղթանակն է։ Շնորհակալություն բարեկամ Հայաստան, գրել է Աշ-Շեյխը։ ՀԱԲԿ-ը պահպանում է բոլոր պարտավորությունները Հայաստանի նկատմամբ, երկիրը մնում է կազմակերպության անդամ, հայտարարել է ՀԱԲԿ-ի գլխավոր քարտուղար Իմանգալի Տասմագամբետովը։ Ինչ վերաբերում է կազմակերպությանն անդամակցությանը, դա այդ երկրի ինքնիշխան իրավունքն ու որոշումն է, ասել է նա կազմակերպության արտաքին գործերի նախարարների խորհրդի հանդիպման շրջանակում։ Տասմագամբետովը նաև հույս է հայտնել, որ Երևանը կպարզաբանի իրավիճակը իր անդամակցության վերաբերյալ և որոշում կկայացնի մնալ Դաշինքի կազմում, թե ոչ։ ՀԱԲԿ-ի արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստում կազմակերպության կազմից Հայաստանի դուրս գալու հարցեր չեն քննարկվել։ Երևանից համապատասխան հարցում չի ստացվել, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը խորհրդի նիստից հետո։ Պատասխանելով ՀԱԲԿ-ից Հայաստանի դուրս գալու հնարավոր հետևանքների մասին լրագրողի հարցին, Լավրովը նշել է. «Գուշակելը դիվանագիտական ավանդույթ չէ, այո, այսօր Հայաստանի նախարարը ներկա չի եղել նիստին, բայց Հայաստանից որևէ փաստաթուղթ, որևէ պաշտոնական քայլ չի եղել, որ նա անհրաժեշտ կդարձներ քննարկել տեղի ունեցածի հետևանքները»։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը գրավոր պատասխանել է Եվրախորհրդանի պատգամավորների հարցերին։ Եվրամիությունը շարունակում է աջակցել բոլոր չլուծված հարցերի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի ձերբակալվածների վիճակին, Եվրամիությունն Ադրբեջանին կոչ է անում պահպանել պատշաճ իրավական ընթացակարգերը, ձերբակալվածների պաշտպանության հիմնական սկզբունքները և ապահովել թափանցիկությունը։ Եվրամիությունը համոզված է, որ վստահության համապնդման միջոցները ներառյալ Ադրբեջանում պահվող հայերի ազատ արձակումն ու հայրենադարձությունը կարող են օգուտ բերել ընդհանուր խաղաղագործընթացին և ճանապարհ հարթել կողմերի միջև վստահության համապնդման համար, գրել է Բորելը և հիշեցրել, որ այդ կապակցությամբ Եվրամիությունը ողջունել է 2023 թվականի դեկտեմբերի 7-ին Հայաստանի և Ադրբեջանի համատեղ հայտարարությունը վստահության համապնդման միջոցների, այդ թվում պահվող անձանց փոխանակման վերաբերյալ, և շարունակում է կոչ անել հետագա քայլեր ձեռնարկել այդ ուղղությամբ։ Եվրամիությունը շարունակում է համագործակցել Ադրբեջանի հետ մարդու իրավունքների շուրջ կանոնավոր երկխոսության, ինչպես նաև երկկողմ շփումների շրջանակներում։ Բաքվում Եվրամիության ներկայացուցչությունը ուշադիր հետևում է իրավիճակին տեղում և սերտ կապի մեջ է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ, որը կանոնավոր հասանելիություն ունի հայ բանտարկյալներին։ Բացի դրանից, Եվրամիությունը շարունակում է Ադրբեջանին կոչ անել ապահովել Ղարաբաղի հայերի իրավունքները, ներառյալ նրանց առանց ահաբեկման և խտրականության իրենց տները վերադառնալու իրավունքի իրացումը։ Եվրամիությունը նաև շարունակում է աջակցել Ղարաբաղի հայերին, որոնք տեղահանվել են 2023 թվականի սեպտեմբերին և դրանից առաջ, և այդ ժամանակից ի վեր տրամադրել է ավելի քան 33 միլիոն եվրոյի մարդասիրական օգնություն, նրանց կարիքները հասցեագրելու համար ուղղակի մարդասիրական օգնության և Հայաստանի կառավարության բյուջեին աջակցելու միջոցով։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ ԱՄՆ պետքարտուղարության մամուլի քարտուղար Մեթյու Միլերի հրապարակած հաղորդագրության մեջ նշվում է, որ պետքարտուղարը գնահատել է խաղաղության պայմանագրի ուղղությամբ Հայաստանի և Ադրբեջանի շարունակական առաջընթացը և ընդգծել համաձայնագրի անհապաղ կնքման կարևորությունը։ Նա վերահաստատել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել կողմերի հետագա ներգրավվածությանը նրանց համար օգտակար ցանկացած ձևով։ Ընդգծելով երկկողմ հարաբերությունների կարևորությունը, ԱՄՆ պետքարտուղարը կարևոր որել է Ադրբեջանի հետ կառուցողական համագործակցությունը ընդհանուր կլիմայական և էներգետիկ նպատակների շուրջ, հավելելով, որ Միացյալ Նահանգները հանձնառու է օգնելու COP29-ի հաջող անցկացմանը։ Նա կոչ է արել վերանայել և ուժեղացնել Միացյալ Նահանգներ-Ադրբեջան երկկողմ հարաբերությունները։ Բլինքենը կրկին հորդորել է Ադրբեջանին հավատարի մնալ մարդու իրավունքների պաշտպանության միջազգային հանձնառություններին և պարտավորություններին և ազատ արձակել բոլոր անարդարացիորեն ձերբակալվածներին։ Նա Ադրբեջանին կոչ է արել դա անել հնարավորինս շուտ, նշված է ԱՄՆ պետքարտուղարի ներկայացուցչի հայտարարության մեջ։ Ադրբեջանի Միլի Մեջլիսը դիմել է երկրի նախագահ Իլհամ Ալիևին խորհրդանի արտահերտ ընտրությունների անցկացման հարցով։ Որոշման նախագիծը դրվել է քվեարկության և ընդունվել։ Ստեղծվել էր հանձնաժողով, որը կոչ էր անում դիմել Ադրբեջանի նախագահին Միլի Մեջլիսի արտահերտ ընտրություններ նշանակելու համար։
Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն հրամանագիր է ստորագրել Եվրամիությանը երկրի անդամակցության շուրջ բանակցություններ սկսելու մասին։ Բանակցությունները կսկսվեն հունիսի 25-ին Լյուքսեմբուրգում։ Հանրապետության գլխավոր բանակցողը կլինի Եվրաինտեգրման հարցերով փոխվարչապետ Կրիստինա Գերասիմովան։ Անդրադառնալով թեմային, Կրեմլից հայտարարել են, որ Մոլդովայի պոտենցիալ անդամակցությունը Եվրամիության այդ ինքնիշխան երկրի խնդիրն է։ Ռուսաստանի նախագահի խոսնակը հավելել է, որ երկրի ապագա շահերը չեն կարող կապված լինել միայն Եվրամիության հետ, դրանք պետք է կապված լինեն հեռանկարային շուկաների հետ, օրինակ Ռուսաստանի։ Պեսկովի խոսքով, ինչ-ինչ պատճառներով այդ ուղղությունը Մոլդովայի ղեկավարության կողմից այժմ դուրս է մնացել օրակարգից։ Մերիներ Սիսյան, Լուրեր։